դու միամիտ չես, Հայկ, ես քեզ լավ եմ ճանաչում։ Բա որ այդքանը հասկանում ես, ինչ ես մտածում, որ քո մոտ ստացվելը խաբ ես ինձ։ Ու Վիկան էլ է խաբում, ինձ ու շարունակում է խաբել, ու դրա մասին դու գիտես, Թինա։ Իսկ դու կոնկրետ բան գիտես։ Կարևոր չի, ինչ գիտեմ, ինչ չէ։ Ուղղակի լավ, այդ ինչ ա եղել, այդ ինչ լուրջ բան ա եղել, որ համարձակությունը չի հերիքի, որ դու այդ ամեն ինչի ինձ կանգնես ու ուղիղ ասես, բայց համել չես կարողացել աչք փակես ու ինձ նամակ ես ուղարկել։ Ավելի հաճախ գանք տատիկի մոտ, Լուս։ Ինչքան էլ իր համագյուղացիները գալիս են ստեղ մաքրում են, բայց գոնե այդ մի պարտքը մենք անենք իր համար։ Լուս։ Ջան, չես խոսում։ Մամայի մասին եմ մտածում։ Մտածում ես սխալ արեցինք, որ չասացինք։ Մի տեսակ ահա որ մեղքս գալիս է մաման։ Առաջնույն բանը տատիկի համար էիր ասում, ու մամային անընդհատ մաղադրում էիր։ Հիմա ինչ եղավ։ Ոչ մի բան, խոնգը գտա՞ս։ Լուս, լուսքի չեմ վերցրել։ Լավ էլի արև։ Բայց ո՞նց ենք վառելու։ Ճանապարհի վրա ծաղիկներ են վաճառում, այնտեղ հաստատ կլինի խունգ, կվերցնես։ Ճիշտ ես ասում, արա կվերցնեմ ու գամ։ Այսօր շողերի ամենասած բառի մեջ դատ կարճ շմարտություն։ Ու ցավնեն է, որ ես այդ ամեն ինչը միշտ հասկացել եմ, բայց չեմ բարձրաձայնել։ Դու գիտես քո մեղքի ծանրությունը, չէ՞։ Դու տարապում էիր, ես այդ ամեն ինչը տեսել եմ։ Դրա համար երբեք իմ մեջ ուշ չեմ գտել քեզ մեղադրելու։ Ես միշտ մամային եմ մեղադրել։ Մեղադրել եմ, որ երեսա թեքել քեզանից։ Մեղադրել եմ, որ չի հասցրել քեզ տեսնել։ Բայց ախր դատ, դու էլ շատ լավ գիտես, ինչքան վատ բան է կարել պապայի հետ միասին։ Որ եթե մաման իմանար, ոչ թե չեր ներելու ձեզ, այլև սկսելու էր ատել քեզ էլ պապային էլ։ Քեզ տանջող գաղտնիքը ինձ պատմել ես ու գնացել ես։ Ես հիմա ինչ անեմ, ինչ անեմ, որ այդ անտեր ճշմարտությունը սուր փշի պես կանգնել ա կոքորդիս ու կուլ չի գնու։ Ես եմ միշտ բոլորին ասում, որ ամեն տեսակի ճշմարտություն պետք ա իրար ասել, բայց ես հիմա հասկանում եմ, որ այդ ճշմարտությունը, եթե ես ասեմ, շատ մարդկանց կյանքա կործանվելու։ Դրա համար ես ստիպված երկու ձեռքերով բերանս փակում եմ, որ ոչ մի բառ դուրս չգա։ Չես պատկերացնում սիրտս ոնց ա ցավում,
Սիրտս ցավում է, որ տենում եմ առանց իմանալով ով է մամաս այդքան ատելությամբ խոսում հետը։ Որ մաման լացելով հիշում է ու պատմում է իր տղայի մասին, ով ընդամենը կողքի ննջասենյակում է։ Թին, մենք հիմա եկել ենք ստեղ, որ տուն կամ օֆիս ինչ-որ մեկը չգա ու մեզ չխանգարի։ Ես հիմա քո հետ չեմ կրվում։ Ուզում եմ, որ ամեն ինչ ասես։ Ու եթե դու էլ ինչ-որ մի բան գիտես ու ինձ չես ասում, բայց ես ումից ինչ պահանջեմ։ Հայք, ես պատճառ ունեցել եմ քեզ գրելու։ Օրինակ, Վիկայի քայլերի մեջ անընդունելի բաներ եմ տեսել, բայց խնդրում եմ, հիմա մի ստիպի լավ, որ ես քեզ ինչ-որ բաներ ասեմ, պետք չի, ավելի լավա ոչ մի բան չխոսեմ, որովհետև կստեմ։ Ես գիտեմ, որ դու կամաց-կամաց ամեն ինչ կհասկանաս, պետք չի, որ ես քեզ ինչ-որ բաներ ասեմ, հետո դա քեզ ուրիշ ձև ներկայացնեն ու ես սխալ դուրս գամ, ինձ չհավատաս։ Դրա համար ավելի լավա, որ դու ինքդ քո աչքով ամեն ինչ տեսնես ու բացահայտես։ Հետո հնարավոր է ես ինչ-որ բաներ խտացված գույներով եմ տեսել, սխալ եմ հասկացել։ Ես քեզ վստահում եմ, Հայք, դու ամեն ինչ կտեսնես ու կհասկանաս ինքդ։ Հետո ու ես պատասխանա Թինա։ Եթե դու արդեն սկսել ես ինչ-որ բաներ կասկածել, նշանակում է շատ շուտով ամեն ինչ կբացահայտես։ Թինա, ես չեմ կասկածում, ես համոզված եմ, բայց հիմա ոչ մի բան չեմ ասելու, նախ տեսնեմ միջև ուր ա գնալու, հետո էլ… Հետո էլ ինչ… Կարևոր չի… Հայք, դու քեզ նման չես, ինչ ես մտածում… Է, որ իմ նման է ինչ… Ապեր, դու գիտես չէ, որ ես միշտ, միշտ քո կողքին եմ լինելու, ցանկացած իրավիճակում, Հայք, միշտ… Այն ժամանակ, որ ասում էիր, որ Վիկային չեմ սիրում, կարող է սխալվել եմ, այդ ժամանակներից արդեն ամեն ինչ գիտեիր, չէ… Որ իմանայի այսօր Վիկայի հուշ երեկոն է լինելու, ոչ էլ կգայի։ Հուշ երեկոն։ Դե հա, ոնց նկատում եմ, արդեն Վիկան մեր կյանքում հուշ է դառնում։ Դե հա, դու դրան ավելի շատ էիր սպասում, քան ասենք փոքր ժամանակ ծնունդիդ։ Այդքան ակնհայտ էր։ Կներես, Հայք, դու տխուրես, ես ապուշ-ապուշ կատակտեր եմ ունի։ Նորմալ է։ Հայիկ, դու ինձ անկեղծ ասելավ, սիրում ես Վիկային։ Թին, հասկանում ես, նորմալ չէ լինի, եթե ես ամեն ինչի իմ համար մեկ լիներ։ Ու ես ինչքան որ մարդուն սիրում եմ ու նվիրվում եմ, կարամ նույն ժամանակ էլ իրան մոռանամ, ընդհանրապես գոյության մասին չհիշեմ էլ։ Ես քեզ այնքան շատ եմ սիրում։ Թին, դե որ այդքան շատ ես սիրում, ուրեմն մտածի, մտածի ու ասա ինձ, տես չեմ ստիպում, բայց հետո ստիպելու եմ, այնպես որ ավել լավա գաս ու ամեն ինչ ինձ ասես, հիմա չէ, երբ որ կկարողանաս, լավ։
Մինչև ես քեզ գամ ասեմ, վստահ եմ, որ դու ինքդ ամեն ինչ կհասկանաս։ Սառած։ Ո՞նց ես իմացել, որ ստեղ ենք։ Գյուղում տեսած ես։ Ուղղակի չէի ուզում մոտենալ խանգարել։ Սպասեցի արևը գնա նորեկա։ Արևը գնաց լուցկի բերի։ Հա, լսեցի։ Ուղղակի հատուկ չէի մոտենում, որ չխանգարեի, գիտեմ, որ ուզում ես մենակ ունել։ Պաստորեն այդքան լավ ես ճանաչում ինձ։ Հետ լավ, հա՞։ Չգիտեմ։ Գնալ ես լուս, ես լսեցի ինչ է իր խոսում։ Նենց չի, որ քո համար դա նորություն էր, Համիկ։ Այ, գիտեմ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ եթե խոսել ուզանաս, ես քեզ կլսեմ։ Այմ ինչ հատ որոշես ինչ-որ մեկին էլ ես մասին ասելու, այլ իմ կարիքը չես ունենալ։ Ով էլ ինչ իմանա, դրանից քո կարևորությունը իմ կյանքում չի պակասում։ Արևը ուշացավ, ասում եմ կարող ա, ճանապարհին կորել ա, զանգենք Արևին։ Ասում ես, կարևոր եմ քեզ համար։ Համիկ, չես լսում, ասում եմ, Արևը ուշանում ա։ Էկ Ալյուս, չեմ ուշանում, բերել եմ։ Ապրես Արև։ Ուզում եի հետդ խոսայի, դրա համար եմ հիմա եկել։ Դե հիմա գնում եմ հյուրանոցի հետ պայմանավորվեմ ու մի երկու մանրամունր հարց կա։ Բայց քեզ ժամ ունեմ, ասա։ Դե լավ է։ Ինչ ա եղել։ Սաշիս տեղեկություն ունես, Հայկ։ Չէ, ինչի։ Ինձ պետք է Սաշիս տեղեկությունն իմանամ։ Հեռախոսի համար տան հասցե, որ կարողանամ հետքին դուրս գալ։ Բանա եղել, արևին բանա արել։
Չէ, արևը լավ է։ Դե ուղղակի վերջի շրջանում միշտ արևի հետ էր կապված, մտածեցի արևին է բան արել։ Հայկ, այդ Սաշը ոնց հայտնվեց մեր շարքերում։ Դե տորի համար էր գրանցվել, տենց ծանոթացանք։ Ինչի՞։ Դու գիտես Սաշը ով է։ Ով է։ Արմանի մասին հիշում ես։ Մհերի ու հորդ ընկերոջ։ Հա, ոնց կարամ մոռանամ այդ պատմությունը։ Այնքա Արմանի աղբոր տղեն է։ Հը՞։ Ու չգիտեմ ոնց է հայտնվել մեր տուրիստական կենտրոնում։ Ոնց ես իմացել։ Այդ կարևոր չի, Հայկ։ Հիմա ամեն կեր պիտի գտնենք իրան։ Ինքը փախած է ու գիտի, որ ես ամեն ինչի մասին արդեն գիտեմ։ Այսինքն ինքը դրա համար արևի հետ մոտիկություն անում։ Փաստորեն հա։ Լավ, այդ անասունը չի հասկանում, որ եթե արևի գլխից ինչ որ մազ պակասի, հորողբոր կողը կթաղենք։ Հայկ։ Ինչ։ Քո համար նորմալ է ամեն ինչը։ Իմ համար նորմալ չի, Հայկ։ Ու նորմալ չի քո էս պահվածքը։ Ոնց։ Բա դու ինչ էիր սպասում։ Ասենք նույն հաջողությամբ կարող արևի փոխարեն լուսինը լիներ կամ էլ Թինան լիներ։ Մենք ինչ կարանք պատկերացնենք ինչ կա այդ տղու գլխի մեջ։ Եթե հանկարծ դու էլ չիմանայիր։ Ես իրեն կգտնեմ, Հայկ։ Կգտնեմ ու ինքը պատասխան կտա այս ամեն ինչի համար։ Հաստատ արևը լավ է։ Ես արևի կողքին։ Չէ կարող, ոչ մի քիչ հավերին գտնել 10 մետր ամբողջ գիշեր չի գնել, մինչև ես գյուղից այդ հավերին հավաքել բերել եմ դու։ Երեխեք, ես մի հատ մամային զանգեմ գամ դուս։ Գախնիկան մեր մոտից խոսա էլի։ Չէ, չէ, ավելի լավ է առանձին։ Դե լավ չի կորի։ Գիտեմ որ չի կորի, ուղղակի ես արևին լավ եմ ճանաչում, ուզում եմ մեզ մենակ թողնել։ Ինչի՞։ Դե ինքնու Հայկը հորինել էլ, որ դու ինձ խանդում ես։ Գիտեմ, հիմարությունը, մտածում են մեր մեջ ինչ-որ բան կա, շփվում ենք իրար հետ։ Հայկը այն տղենը, որը երբ դու հայտնվում ես, չգիտեմ ոնց իմ կողքն է լինում։ Հա, անընդհատ քո շուրջն է պտտվում։ Կարող է խանդում ես։ Ես, քեզ, մետր փոքս։ Ես ինչ գործ ունեմ։ Դե ես էլ եմ էլի այդ ասել իրանց, մենք իրար հետ ինչ կապ ունենք։ Ոչ մի։ Ոչ մի։ Հաստատ։ Անասանելի է։ Մենք Սաշին այդ համարով դժվարել կարանանք գտնենք։ Հիմա ինքը այդ համարը արդեն վերացրած կլինի։ Բարաբայց դու ոնց ես իմացել, ով է քեզ ասել։ Այդ հիմա կարևոր չի, Հայկ։ Էլի եմ ասում, հիմա ամենակարևորը Սաշին գտնելն է։ Դերասխալային ա եղել, որ արևին ա հասցրել ձեռքերը։ Ինչ ուզում ա լինի, որ տղա լիներ հաշիվ բարձր ուրիշ բան։ Չնայած մի կողմից էլ մտածում եմ։ Ինչ։ Դե որ ես լինեի Սաշի տեղը, ամեն ինչ էլ կանեի, որ բացահայտեի, հասկանայի թե ինչ ա եղել։ Արա հիմա ես ու դու ենք, ոչ մեկ չկա։ Մենք էլ չգիտենք իրականում ոնց ա եղել այդ պատմությունը։ Ես դրա մասին մտածել եմ, Հայկ։ Բայց իրա այդ քայլով ինքը իրա ճիշտը սարքել է սխալը։ Իսկ դու գիտես կոնկրետ ոնց ա եղել։ Պապան այս մասին ընդհանրապես չի խոսում։ Ինչ որ ասվելու էր, ասվել է։ Մերն էլ դրա համար արդեն պատասխան ա տվել։ Հիմա ուզում ես ասես, քո մեջ ընդհանրապես այդ տենց հարցեր չկա, հա՞։ Պապան չի խոսում այս թեմայով, ես էլ չեմ ուզում բացեմ այդ մասին խոսակցություն։ Բայց ինչ որ մի բան կա, չէ՞, որ Սաշա հայտնվել է։ Ինչ որ մի բան եղել է, չէ՞, որ պետքա բաց հայտվի, չգիտեմ։ Մի կողմից էլ հորդ ու իմ հոր ընկերությունը։ Էդ ինչ եղավ, որ մի պատմությամբ ամեն ինչ ատելությամբ վերածվեց։ Ինչ ասում ես, ճիշտ ես ասում, Հայկ։ Բայց ինչ չի թվում, որ հիմա ժամանակն է Ադամ Հոբարի հետ այս թեմայով խոսանք։ Ընդհակառակը, պարտադիր է։ Հիմա ամեն ինչ պարզվում է, ու պետք է անպայման իր հետ խոսենք, որ հասկանանք, ամեն ինչի պատրաստ լինենք։ Հասկանում ես ուրախացել, որ արևը դրա հետ հանդիպել է։ Ամեն անգամ, որ արևի անունը տալիս եմ, այդքան մի խառնվիր իրար։ Քո քուրն է,
Իմ համար էլ ուրիշ մարդ չի այդքան բան։ Դե լավ է, որ այդքան բան։ Ես ինձ հաստատ սպանելու եմ ինձ։ Կուկու։ Բասի։ Վախեցի։ Ձեռքս։ Թողնելու եմ արև, բայց ինձ կլսես, նոր կգնաս։ Ասում եմ ձեռքս թող։ Լավ, ոնց հասկանում եմ, քո հետ էլ ա պետք արդեն բացատրական աշխատանքներ տանել։ Դու էլ մարդկային լեզուն չես հասկանում։ Ինչ ես անում ստեղ, ինչի համար ես եկել։ Արև, էլ գաղտնիք չկա։ Ոնց որ թե քեզ հասցրել են, չէ՞, ամեն ինչ արդեն պատմեն։ Թինան արդեն անկեղծացել ա։ Թինան ինչ կապ ունի։ Բա ով ա քեզ ասել, որ ինձ հեռու մնաս։ Ես եմ որոշել։ Արև, ես գիտեմ ոնց ա եղել, բայց հիմա դրա մասին չենք խոսում։ Հիմա մենք շատ սիրուն պայմանավորվում ենք, որ անկախ չար մարդկանցից մենք իրար չենք կորցնում։ Դու իմ հետ կապի մեջ ես լինում ու մենք փորձում ենք անընդհատ իրար օգնել։ Ու այդ մասին իմանում ենք մենակ ես ու դու։ Չէ։ Իսկ դու հասցրեցիր նկատել, որ ես չեմ հարցնում։ Արևն ինչ եղավ։ Լեսակերը վայելի երևի։ Շատ առաջ գնացել։ Ասում ես, մտածում են խանդում են քեզ, հա՞։ Ասեցինք, անցավ գնաց։ Բա որ… Բա որ ինչ։ Ոչ մի բան, արև իսկականից չի երևում։ Ես քեզ չեմ վնասելու, ոչ էլ ուզում նեղացնեմ։ Ընդամենը երկու բան կա օգնելու։ Կօգնես ու վերջ։ Չէ, ասացի։ Իսկ դու պատահաբար չես ուզում, չէ՞, որ Հայկի հետ ինչ-որ վատ բան լինի։ Քեզ թվում ա կողքից չի երևում, թե ոնց ա ուշքդ գնում Հայկի համար։ Հեռու մնա մեզանից, բոլորիցս։ Ես քեզ զանգելու եմ արև։ Ու հիմա մենակ քեզնից ա կախված ձեր մեծ սիրուն ընտանիքի ու մտերիմ հարևանների կյանքը։ Ինչ ես տենց նայում, քրոջդ եմ սպասում։ Արը, ո՞նց ես։ Լավ եմ, գնանք արդեն։ Հա, մտածում ենք կորել ես։ Հույս ունեմ Համիկի մոտ իմ կորելու հետ կապված ոչ մի հումոր չես արել։ Չէ, Համիկի մոտ ուրիշ հումորներ են կարել, օրինակ, այն ոնց կարեք դու Հայկը մտածեք, որ իմ ու Համիկի մեջ ինչ-որ բան կա, որ մենք ինչ-որ կապ ունենք։ Մի լավ ծիծաղեցինք, այսինքն Համիկը մի լավ ծիծաղեց, ախոր ոնց կարեք մտածեք, որ մենք ինչ-որ կապ ունենք։ Գնանք։ Եթե ծիծաղել ես, էլի իհարկե արդեն։ Լավ, բայց հիմա ո՞նց անենք։ Չգիտեմ, Հայկ, բայց հիմա հաստատ պապայի հետ խոսալու ժամանակը չի։ Ինձ մի օր ժամանակ է պետք։ Ինչի՞։ Ուզում եմ լակոտին գտնեմ, հասկանամ ընդհանրապես ինչ է կատարվում, որ հասկանանք ինչ անենք։ Հա, ասենք թե գտար։ Հետո։ Հայկ, ինձ մի օր ժամանակ է պետք ընդամենը։ Լավ, կսպասեմ։ Բայց մի հարց։ Ասա։ Թինայի հետ կապված։ Հայկ, դրա համար եմ ասում։ Մի օր համբերի։ Համբերություն անդամենը պետք։
ու բոլոր հարցերը կլուծվի։ Ծանրա Բացի Պապ Առաջ որ գալիս էի տուն վազում էր դեպի ինձ ու միջև գրկելը Գրպաններս էր ստուգում, ես գիտեի, որ տուն գալուց դատարկ չպետք է գա։ Մեծացել եմ արդեն, բա։ Չես մեծացել, այդ քեզ թվում ա, որ դու մեծացել ես, որովհետև դու քեզ չես տեսնում, երբ որ նեղացած ես լինում, դու մեկը իմ նույն թինան ես, ով ամեն ինչ անում ա, որ չլացի։ Բայց տեսնում ես, որ էլ չի ստացվում։ Ես ամեն ինչ արել եմ, որ քեզ չնեղացնեմ։ Ուշադիր եմ եղել։ Զսպել եմ ինձ, երբ որ դու ինչ-որ մի բան իմ ուզածի պես չես արել։ Որովհետև դու մենակ ինձ ուներ, մաման չկար։ Ու եթե ես քեզ նեղացնեի, դու կգնայիր ու մամային կգրկեիր։ Բայց ստացվում ամենց, որ եթե նեղանայր ոչ վեք ու չեր լինի, որ գրկեիր։ Իսկ ես անպայման պետք է մեկին գրկեմ, չէ՞։ Ալես, ես քեզ երկու անգամ նեղացել եմ, երկու անգամ էլ իմ անզորությունից եմ դա արել։ Ու հետո ես ինձ չեմ ներել։ Գիտես ինչ, տղամարդիկ միշտ իրենց անզորությունից են նեղացնում։ Միշտ, երբ որ չեն կարողանում հարցին լուծում տալ, երբ որ չգիտեն ինչ անեն, նեղացնում են։ Իրենցից անկախ։ Պապ ջան, ես քեզնից չեմ նեղացել։ Նեղացել ես, ուղղակի ուզում եմ, որ ինձ լսես ու հասկանաս, ես չեմ ուզում, որ մի օր էլ կամ մի ժամ դու նեղվես։ Պապ, ախ, ոնց եմ ես քեզ սիրում։ Իմ արքա հետոս դրա։ Դու չես պատկերացնում, թե ինչքան ջղայնացած եմ Համիկի վրա։ Արև։ Ինչ։ Ինչ ես մտածում։ Ոչ մի բան։ Մաման ինչ էր ասում։ Երբ։ Մամայի հետ չէր խոսում։ Հա, ուղղակի ուզում էր իմանալ, երբ են գնալու։ Մեզ էր սպասում։ Արև, եթե հոգնած ես ու հավես չունես, հարցերից պատասխանես։ Հա, հոգնած եմ։ Հիշում ես, Բալես, մի օր քեզ տարա լողի ընդունելու։ Հիշում եմ։ Այդ օրը շատ խառը զգացողություններ ունեի, որովհետև
պապետորը իմ կյանքի ամենատխուր օրերից էր, որովհետև դու այնքան նեղված էիր։ Հետո ես քեզ համոզում էի, որ որը չգնաս լողի։ Իսկ դու լացում էիր, որովհետև ուզում էիր գնայր։ Ես գոռացի քո վրա, ուղղակի ջղայնացա, որ չես հասկանում, որ ես ժամանակ չունեմ, չեմ հասցնում։ Բալս էդ հենց էդ անսուրությունից էր։ Բալս ես ինձ չեմ արդարացնում։ Այդ նույնը երեկ եղավ, երբ որ ես հասկանում եմ, որ չեմ կարողանում քեզ պաշտպանել, ես կորցնում եմ ինձ։ Ուրիշ ոչ մի բան ինձ չի կարող այդ վիճակին հասցնել, ոչ մի բան, Թինա։ Ես գիտեմ, որ չես մոռանալու, բայց խնդրում եմ քեզ, թող երեկվա եղածը քեզ ինձանից հեռու չտանի։ Բալես, ես պետք է իմանամ, որ ամեն անգամ, ամեն առիթով առաջինը ինձ մոտ ես գալու, եթե վստահ չլինեմ, որ այդպես է, ուրեմն ձերը արդեն պատրաստ է։ Մոնիկա ջան, գնացինք, դեր Քրիստինան սպասում է մեզ։ Դուք ինչ փաթեթեք ցանկանում։ Պապ, դու հետս կգաս, չէ՞։ Անպայման, Բալես։ Մի քիչ վախենում եմ, որ կարող խեղդվեմ։ Չես խեղդվի, մարզիչը հետդ կլինի, մի վախեցի։ Ինչ միջով լողավազնել հետս կգաս, չէ՞։ Կգամ, դե էլ մի վախեցի, արի ներս գնանք։ Շնորհակալություն, համեցեք։ Բարձրացեք։ Ներս գնա, Թինա ջան։ Դե արի, պապա։ Կներեք, բայց դուք պետք է դրսում սպասեք։ Չէ, պապա, արի իմ հետ, որ ինձ օգնես։ Երեխու առաջին օրն է ու վախենում է։ Հասկանում եմ, բայց աղջիկների հանդերձ էր ամնա, ոնց եք պատկերացնում։ Ես երեխային կոգնեմ, կոգնեմ, որ փողի հագուստը, կասեմ, որտեղ դնի, բայց դրանից հետո թող մաման գա, ինքը հագուստը բերի, լավ։ Ես մամա չունեմ։ Հիմա ինչ ենք անելու, որ երեխան ուզում է գալողի, բայց մամա չունի։ Ես կոգնեմ, ամեն հարցում էլ կոգնեմ երեխային։ Ոչինչ, պապ, էլ չեմ վախենում, թող գա ինքին ձոգնի։ Ես քեզ շատ եմ սիրում, պապ։ Իմացի, որ ինչ էլ լինի, ուր էլ լինեմ, ես առաջինը միշտ քո մոտ եմ գալու։ Միշտ։ Դու իմ համար այնքան շատ ես լացել, այնքան ես նեղվել, հիշում եմ, որ ստիպում այի մազերս հյուսես, հետո չէի հավանում։ Հիշում եմ, որ ստիպում էի տիկնիկիս համար շորեր կարեց,
ու հենց դու։ Հետո ոնց էր շողերը կարում ու թակում վերում մեր տան դիմաց դնում։ Խնդրում եմ, պապ, երբեք քեզ չմեղադրես, լավ։ Սակ ջան, ես կարծում եմ, այս տարբերակով պատշգամբները ավելի սիրուն կլինեն ու հարմար։ Հա, ու էլի բան եմ մտածել, բայց առաջին ուզում եմ քեզ հետ քննարկեմ, հետո նոր գնանք Արայի մոտ, ցույց տանք Արային։ Հա, ես էլ եմ մի քանի բան մտածել, հատուկ հենց այս շենքի մասով։ Դե շատ լավ է, միասին կզրուցենք, կհասկանանք ինչը ոնց, հետո մտնենք Արայի մոտ։ Բայց Արան արդեն գնացել է։ Ոնց։ Հա, գնաց ու ինձ էլ ասաց, որ եթե պետք լինի, ես քեզ անպայման տանեմ։ Հա, շնորհակալ եմ շատ, Սակ ջան, բայց ես ինքս կգնամ։ Տես ոնց հարմար է, իմ համար դժվար չի։ Ես կգնամ, Սակ, բայց դու կարաս ասես, որ դու ես տարել, քեզ մի քիչ լավ կզգաս։ Հա, կներես, մոռացել էի թե ստանել։ Դու հայերեն ես խոսում։ Հայերեն եմ խոսում, ուղղակի ես գիտեմ, որ իմ հումորը շատ սուր է ու ամեն մեկը չի հասկանում, միշտ նախապես թեստ եմ անում, որ հասկանամ էլի պետքա թե պետք չի։ Լավ, արի հասկանանք ինչ ենք անում ու գինենք։ Ոնց որ անհույս ես։ Շարունակենք։ Պատշգամբների հարցը հասկացանք։ Հիմա կարող ենք Սուրջ կխմես։ Շնորհակալ եմ։ Էս էլի մենակ ենք։ Հա, վատա։ Բա Թինան ուրա։ Դե Թինան որոշել է, որ այսօր էլ չգա։ Բայց եթե նեղվում ես, որ երկուսով ենք, կարող եմ զանգել ու լիքը մարդ կանչել։ Նենց հետաքրքիր է, Հայկ, մեկ-մեկ ոնց որ այն վատ երազներից լինես, որ մարդ ուզում է շուտ արթնանա, որ չշարունակվի։ Մեկ-մեկ էլ դառնում ես Խելոք, լավ, հումորով բարի տղա։ Այսինքն լավ երազ, դե նենց երազ, որ արթնանում ես, բայց ինքը այնքան լավներ, որ ուզում ես շուտ քնես, որ շարունակվի։ Չէ, իրականում ավելի շատ վատ երազ ես նման լինում։ Արի այսօր չկրվենք, կլինի։ Դե նախ նրա համար, որ Արան ասել է, որ քեզ հանկարծ մենակ չթողնեմ, անգամ եթե խանութ գնաս։ Ինչի՞։ Չգիտեմ, պատճառը չասեց ու առանձնապես չի էլ հետաքրքրում, որովհետև առաջարկը լրիվ իմ սրտով է։ Արև, եթե այդ Սաշը քեզ նեղացրել է, կսպանեմ։ Հիմա ասա, էլի մոտեցել է քեզ։